Մարզերից հետո հերթը կրկին Երևանինն է, մասնավորապես Էրեբունին ու Բարաշեն եւ Շենգավիթ վարչական շրջաններին։ Մայրաքաղաքից Արցախ իրեն զինվորներին տեսակցելու մեկնեցին հարյուրավոր քաղաքացիներ։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կրկին ընդառաջել է Արցախում իրեն ծառայություն անցկացնող զինվորների հարազատների բազմաթիվ նամակներին։ Ես շատ-շատ ուրախ եմ, որ այսպիսի ինչ են անձեռնում են այսպիսի պայմաններում, որ մարդիկ կարողանան գնան իրան զինվորներին, իրանց երեխաներին տեսնել ու ոգեշնչեն։ Ամենակարևորը գնում եմ որձս մոտ, ուզում եմ կներեք Ղարաբաղ ասկերանա տղաս ծառայում մնացել է 6 ամիս, որ գա ի շնորհիվ Գագիկ Ծառուկյանի, նրա խոսքը գործ է եւս մի ապացույցնա, որ տեսնում եք շատ անակնկալ էր, իսկ չէի սպասում, որ հանկարծակի կզանգեն, ինձ զանգեցին, իրենք առաջարկեցին, անգամ ես չէի մտածում, որ այսպիսի բան կա, բարեգործական ինքը տանում է։ Ակցիան օր-օրի նոր թափ է հավաքում, դա է փաստում ստացվող դիմումների քանակը։ Կազմակերպիչները վստահեցնում են, որևէ դիմում անպատասխան չի մնացել եւ չի մնալու։ Մոտ մի քանի 100 արդեն երևի ավտոբուսները հուշում են մարդկանց քանակը, զինվորներն էլ էս արդեն անամփեր սպասում են ծնողներին։ Մեր հերթական այցելությունն է մարզերից այսօր հարցանք նորից Երևան քաղաք, որտեղ շատ-շատ են, բազմաթիվ են ուղված հիմնադրամին նամակները, եւ ուզում եմ ասել, շարունակական են այն վարչական շրջանները եւ այն մարզերը, ովքեր որ մեզ բազմաթիվ են դիմում խնդրանքներով, որպիսի իրենց հերթը երբ է գալու։ Ուզում եմ եւս մեկ անգամ հաստատել, որ բոլոր վարչական շրջաններին, մարզերին անդրադառնալու ենք, դա պարոն Ծառուկյանի խիստ հանձնարարականն է։ Հիմնադրամի աջակցությամբ զինվորներին այցելության են մեկնում ոչ միայն ծնողները, այլև բոլոր ցանկացող հարազատները։ Այս նախաձեռնությունից ես շատ ուրախացա, որովհետև երբ որ ծնողները գնում էին, ասում էին՝ տատիկ, չէ, դու ավելնորդ ես, մի արի։ Իսկ որ իրանք ասեցին՝ ասամալափակ քանակով կարող եք գաք, ես շատ ուրախացա։ Ուզում եմ ասեմ, որ բարեգործությունը դա աստվածատու շնորհքա, ամեն մարդ չի որ բարեգործություն անում, այդպես մարդկանց պակասը շատ ազգացում մեր երկրում։ Գնում եմ եղբորս մոտ, շատ լավ տպավորություններ ունեմ, մի անգամ եմ գնացել, շատ գոհ եմ, այս անգամ էլ եթամ տենամ եղբորը շատ կուրախանամ, ցանկանում եմ, որ բոլոր զինվորները հասնեն իրանց ընտանիքին բարով խերով տուն վերադառնան։ Մայրաքաղաքի կենտրոնում երուզեր է, շուտով ավտոբուսները շարժվելու են, զինվորների ծնողները ճանապարհին էլ որևէ բանի կարիք չեն զգա, սննդի ծախսերը եւս հոգացել է հիմնադրամը։ Պարոն Ծառուկյանը, չկա մի մարդ, որ այդ մարդուն օգնած չեղնի եւ հիմա իր երեխայի մոտ չուղարկի, որ իր զինվորին գնա տենա։ Բացի դրանից կապոցներ ենք ստանում, որ արդեն պետք է հեսա ծնողներին բաժանենք, եւ այդ կապոցների հիման վրա նաեւ ծնողները կտանեն իրանց երեխաների տան առաջին անհրաժեշտության, ամեն ինչ է դրա մեջ կա։ Հիմնադրամի կողմից զինվորների ծնողներին տրամադրված ավտոբուսները Արցախում տարբեր ուղություններով են շարժվելու, ծնողներին հասցնելով նույնիսկ ամենահեռավոր հատվածներում գտնվող զորամասեր, որտեղ իրենց երեխաներին կփոխանցեն հիմնադրամի տրամադրած առաջին անհրաժեշտության պարագաներով եւ քաղցրավենիքով լի ծանրոցները։ Մարդ կա հնարավորություն չունի, մի խոսքով, էսի շատ լավ ծրագիր էր։ Մի անգամ իմ մեքենայով եմ գնացել, առիթը բաց չթողեցինք, ճիշտ ասած։ Այս տարի արդեն մի անգամ կարողացել ենք, մենք մեր ուժերով գնանք։ Ուրախալի է, որ նման օգնություն կա, որ մեզ տանում են, մենք կարող ենք մեր երեխային էլի տեսնել։ Նախատեսում ենք 10 օրից նորից գնանք, մեր երկրորդ որդին պետք է երթմանարարություն ունենա, նախատեսում ենք գնանք, ուրախալի կնի, որ էլի նման հարություններ լինի։ Մշտապես ուշադրության կենտրոնում պահել հայրենիքի պաշտպաններին ու նրանց ընտանիքներին։ Դեպի Արցախի զորամասեր կազմակերպած այցը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի եւ անձամ Գագիկ Ծառուկյանի գործունեության հիմքում ընկած այս գաղափարի հերթական դրսևորումներ։ Վաճի Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։